I'm just trying to see you. Oh, no, this is not a test. Oh, I'm just trying to see you. Designer Georg Shadoyan, մեզ հրավիրել է փակ միջոցառման, մեզ, այսինքն իր ընկերներին, իր գործընկերներին, շնորհավորելու իրենց, անընդհանալու նոր աշխատանքներին և անցկացնելու նրա հետ երեկոն։ Եվ հիմա մենք ունենք հիանալի առիթ, քանի որ մարտը նոր է բացվել և կարելի ասել սա առաջին իվենտներն են գարնանային Երևանում, զրուցելու շատ հայտնի, շատ սիրված մարդկանց հետ, պարզապես գեղեցկուհիների հետ, հարցնելու նրանց Գևոր Շադոյանի աշխատանքների մասին և ընդհանրապես նորաձևության մասին։ Ի դեպ, ուզում եմ նշել, որ լուսանկարները այս իվենտի դու կարող եք հենց հիմա գտնել gamoblog.tv կայքում, իսկ հեռուստատարբերակը իհարկե դիտել Armnews հեռուստաընկերության եթերում, յուրաքանչյուր ուր փաչմորանակ 20:30-ի gamoblog-ը Armnews-ի եթերում։ No, this is not a tactic to explore. I'm just trying to see you. Երեք գեղեցկուհիներ, որոնցից ես կարծում եմ, որ Գևոր Շադոյանի զգեստը կրում է Լուսինեն, չգիտեմ, արդյոք այս զգեստները Գևոր Շադոյանին են, թե ոչ, ոչ, բայց երևի ցուցադրություններին կրել եք, ով է կրել, ով չէ, եկեք պարզենք։ Բոլորս էլ կրել ենք, երեք շուտ կրել ենք և մանավանդ վերջերս տեղի ունեցավ Երևան Fashion Week, Երևանի նորաձևության շաբաթը, որի ժամանակ մասնակցում էր նաև Գևոր Շադոյանը և ներկայացրեցինք նրա իրոք գեղաշուկ ձեռքի աշխատանք համարվող և արվեստի նմուշներ ես կարող եմ անվանել այդ զգեստը։ Ինչպիսի բարձր խոսք է, իտեպ այդ լուսանկարները դուք նույնպես կարող եք տեսնել gamoblog.tv-ում, եթե search տակ Երևան Fashion Week գրեք, այ ուզում եմ հասնել, ինչով է Լուսինը տարբերվում Գևոր Շադոյանի զգեստը։ Ես գիտեմ, որ ինչու եմ հարցում, որովհետև դուք չէ որ կրում եք և ներկայացում եք գրեթե բոլոր հայ դիզայներների զգեստը, այ ինչով է տարբերվում Գևորգի զգեստները։ Ես կարող եմ ասել, որ Գևորգի հագուստը միշտ, զգեստները միշտ տարբերվել են իր ձեռքի աշխատանքի առկայությամբ և միշտ Գևորգը աշխատել է սազացնել բոլորի զգեստները ըստ մեր բնավորության, այո, և այո, կոնկրետ նա ինձ, ես առավոտյան եմ գնացել հագուստի ինձ վրա պատասարկելու համար, հա, և նա ինձ տեսում էր միայն այս հագուստի մեջ, ամեն կերպ փորձեց, որ ես ներկա լինեմ հատկապես այս հագուստով։ Հուսով ենք հագուստով Լուսինեն գնալու է տուն, դա, չէ, երեկո, Մարիամ, այսք ինչպես է քո բնավորությունը, այ հետաքրքիր է, եթե դու կրես Գևորգի զգեստը, չգիտեմ, կրել ես, թե միգուցե դեռ պետք է կրես, ինչպիսի ըստ բնավորությամբ, ինչպիսի պիտի լինի զգեստը քո համար, երկար, կարճ, սև, ավելի, չգիտեմ։ Դե որ նայենք, որ Գևորգինն է, ավելի շատ երկար, որովհետև երեկոյան զգեստը ավելի գեղեցիկ է լինում ու հիմնականում ես նախընտրում եմ, երբ որ Գևորգը մեջքի հատվածը սրությամբ բաց է անում և ես ունեցել եմ իր հավաքածուից մի այդպիսի շորշ, շատ է դուրս գալիս այդ հատվածը և իջնում է, երբ որ կոնքերից ինքը բարձանում է, շատ ծիրուն այդպես։ Շնորհակալություն աղջիկներ, մենք դեռ չենք տեսել Գևորգին, հուսով ենք Գևորգը այստեղ է, բայց մինչ այդ ողջունենք նաև Անուշիկին, ուզում եմ հասնել, սա Գևորգի զգեստը, այսինքն երևի այսօր բոլորը կրում են Գևորգին։ Ինչպես հասկացաք, այո։ Իսկ սա նոր հավաքածուից է, ես պարզապես դեռ չեմ հանդիպել Գևորգին։ Ոչ, սա նոր հավաքածուն չի, բայց շուտով արդեն մենք գիտենք մոդելներով, որ նոր հավաքածու է լինելու, բնականաբար կկրենք, և սա, ինչպես տեսնում եք, արդեն մի քանի մոդելներ կրում ենք այս հագուստը։ Հետաքրքիր է, երբ կրում եք զգեստը, դուք մոդելներով ունեք հնարավորություն ընտրելու, այ ասեք Գևորգ, ես այս զգեստը չեմ ուզում, ես ուզում եմ սա։ Նա տալիս է, նկատի ունեմ դիզայները, կոնկրետ Գևորգը տալիս է հնարավորությունը, թե միանշանակ, իհարկե, տալիս է և իհարկե բնականաբար իր կարծիքն ենք հաշվի առնում, բայց ինքն էլ է մեր կարծիքը հաշվի առնում և իրար հետ համադրում ենք։ Իսկ զգեստը շատ բաց է։
Եթե դիզայներ տեսնում է այդ զգեստը շատ մոդելներ կան մոդելներ որ ուղակի ասում են իրենց կարծիքը եւ բնականաբար Գևորգը ընդունում է եւ փորձում է մոդելին համապատասխան այո շատ լավ մենք տեսնում ենք որ Կարինե Ռաֆայելովնան գնում է ու չեն կարող նրանից չհարցնել կարծիք ներողություն եմ խնդրում որ ընդհատում եմ պարզապես ես նկատեցի որ դուք գնում եք ուզում եք ձեզ չեն կարող ձեզանից չհարցնել կարծիք Գևորգի մասին մենք մի փոքր ուշ ենք ուղակի եկել եւ Գևորգի աշխատանքների Գևորգի մասին իհարկե միայն լավ բաներ կարող եմ ասել, որովհետև առաջի հերթին ինքը ինձ որպես մարդ է շատ դուր գալիս, շատ դրական, շատ բարի էմոցիաներով, այսպես ասեմ, որպես մոդելավորող իհարկե նորից միայն լավ բաներ, որովհետև այդ աշխատասիրությունը ճիշտ է ինքը բոլոր դիզայներներին անհրաժեշտ, բայց Գևորգի մոտ ինձ թվում է, որ ասում են Չիրիս Կրայ։ Ան այդ բար, եթե ես իմանայի, որ դու ես այս շապիկով, ես կհակնեի այդ շապիկը, բայց այդ շապիկը ես կհակնեմ քո սրահի բացմանը։ Ես չեմ մոռացել, իդեպ հաջորդ հենց ծրագրում, կարծեմ, այո, դա մարտի երևի 23-ն է, դուք դիտելու եք արդեն հատուկ երեկո Անայիտ Սիմոնյանի հետ, եւ ես լինելու եմ ահա այսպիսի շապիկով, բայց ուրիշ գույնի տառերով։ Անահիտ, քո ողջույնները նախ Գևորգին, որպես արդեն որպես դիզայներ, որպես երկչուհին։ Ես Գևորգի արվեստը շատ եմ սիրում, ասեմ ավելին, Գևորգը ինձ համար շատ հոգեհարազատ մարդ է, քանի որ իմ առաջին տեսահոլովակի զգեստները հենց ինքն է մոդելավորել, գիտես, իմ այսինքն քո զգեստները, հա։ Այո, իմ Հայաստան երկի զգեստները հենց Գևորգն է մոդելավորել եւ ինքը շատ ճաշակով եւ շատ լավ անձնավորություն է, ես իրեն մաղթում եմ անսահման հաջողություններ այս ասպարեզում եւ շատ լավ մտքեր։ Իսկ եղել է դեպք օրինակ, որ Գևորգի մոտ կամ քեզ մոտ պատվիրեն զգեստ, գինը լինի բարձր, գնան Գևորգի մոտ, հետո նույն զգեստը պատվիրեն, հետո դու գտնես նկարները, միացնես, գնես եւ համը։ Չէ, դեռևս չի եղել նման դեպք։ Ես խաղացա դիզայներներին, շնորհակալություն։ Կհանդիպենք քո միջոցառման, իսկ հիմա մենք ասենք, ես շատ եմ ուզում զրուցել Եվա Ռիվաս հետ, տեսնենք թե ինչ նա կասի Գևորգի մասին։ This is not a time to do exposure, babe. I'm just trying to see you, baby. No, this is not a time to do exposure, babe. I'm just trying to see you. Наконец наша встреча сегодня в Ереване. Я слежу за инстаграмом Евы уже 2 месяца и скажу честно, Հայերեն խոսամ, ամենասպասված պոստերը Եվային են, որովհետև Եվան ճիշտ ասած ես քեզ որպես մարդ այդքան լավ չէի ճանաչում, բայց քո պոստերի, քո անկեղծությունից ես իրոք զգացի, որ մենք շատ նման ենք, անկեղծ եւ այդպես պրիմոյ խոսքերից ես շատ ուրախ եմ քեզ տեսնել, ես շատ ուրախ եմ, որ դու անցկացրել ես լավ գարնանային տոներ, ըստ քո ֆոտոների, իդեպ քո եղբորանը Կամո է։ Այո, որտեղ նկարներից ճիշտ հասկացա։ Կամո անունը եղբայրն է։ Ուզում եմ բրատ Կամո, да, я тоже Камо, поэтому я смотрел там фотки. Всех Камо. Хорошие, добрые люди. Եվա, դու ես գիտեմ, որ բազմիցս կրել ես Գևորգի, ու համենայն դեպքում ես ինքս տեսել եմ մի քանի անգամ զգեստներ։ Ինչ կարող ես ասել, ինչու ես կրել, դուք ընկերներ եք, թե այդպես ստացվել է։ Ինչ կասես Գևորգի մասին։ Գևորգը мы уже год знакомы, первый раз начали работать, когда был мой клип Paradise. Еще тогда поняли сразу, что все очень хорошо получается, и мы друг друга понимаем. Мне стоит подумать о чем-то, и он сразу воплощает это в жизнь. У нас сотрудничество получается, поэтому мы уже несколько раз вместе работали. Мне нужно было, ему нужно было, он для голоса шил мне платье. Я участвовала там в его свадебной коллекции. Вот. У него же платье как раз на твой вкус, то есть длинные такие. Красивые. Нет, у него нет таких платьев. Он шил специально для меня. Белое? Да. Белое, да. После этого они не смогли найти модель, чтобы на показе она смогла. Кто-то смог одеть это платье. Ты должна сама была показать. У меня не было, к сожалению, в Ереване я обещала, но, к сожалению, не получилось. В общем-то, я уверена, что наше сотрудничество будет продолжаться годами, потому что я его обожаю. Мы очень хорошие друзья. Եվա, ես հիշում եմ դու Instagram-ում գրեցիր, որ չեմ ուզում աշխատել, ես ունեմ այս բան, ուզում եմ հանգստանալ, երբ այնպես դու սկսելու աշխատել, կամ դու դեռ հանգստանալ։
Честно говоря, вот после Нового года, после голоса я поехала в Москву, я работала в новогоднюю ночь, я не отдыхала вообще. Потом я поехала домой, к маме, к папе, и месяц просто не поднималась с дивана, я вот с мамочкой, с папочкой, у меня маленькая племянница, я отдыхала. Потом я поехала в Доминикану на 2 недели, потом после Доминиканы в Москве я 2-2,5 недели очень хороших. А где этот клуб? Я тоже лечу в Москву, поэтому... Как клуб? Дорфман, да. Это караоке-клуб? Караоке-клуб в Москве. Сам. Я так и понял. Сам. Ты закрыла клуб или это был понт? Ева, шатудахи кестеснелю, усовай мэнг дэ тарвантаскум к ханди пэнк. Ев, гоцай таджагуцум. Շնորհակալություն։ Тебе тоже удачи, дорогой։ Спасибо։ Առանձնանում հենց նրանով, որ ավելի խորն է վերցնում մեր ազգային մշակույթի ինչ-որ ոգեշնչումները ու ավելի կարելի ասել տիպիկա անում հայկական, այսինքն եթե ես կամ իմ կոլեգաներից ինչ-որ մեկը ոգեշնչվելով հայկական թեմայի մեջ մտցնում ենք այդ մոդեռնի մեջ, մոդեռնը ավելի շատ, իրա պարագայում ազգայինը ավելի գերակշռում է։ Գևորգ, բարի երեկո։ Բարի երեկո, Անգերջան։ Բայց ես քեզ պետք է խանգարեմ, ես ու կարծում եմ ավելի հետաքրքիր կլինի հենց այս պահին տեսնել, թե դու ինչպես ես աշխատում։ Նախ շնորհավորանքներս քեզ։ Ինչ ես դու հիմա անում։ Նախ կամ առաջ ասեմ, քեզի շատ շնորհակալություն, որ միշտ հետևում ես, իսկապես հալալ է քեզ, ընկեր, որ դու մաս ես գազում մեր fashion առաջ գնալու։ Ասի մեկ, ես կոմպլիմենտ չէ, ես գանգի չէ ասել քեզի։ Ես դուս։ Երկրորդ ընկեր, չգիտեմ, քիչ կարա չհայտարարեցի, ուզեցի նորություն անել, որ այսին փոխանակ իմ մոդելները հակնեն իրենց իմ հավաքածուս և իրենց հակուսներով մանգա պակաս անենք, ուզեցի ես շո անեմ, հրավիրեցի հյուրեր և այստեղ ընդրեցին իմ գդորներից, որ workshop-ում ունեմ այս գդորները, եւ ընդրեցի մի հատ բան եւ սկսեց միասին։ Այսինքն դու ես նա նկարի թե հյուրերը։ Մենք ուղղակի մի փոքր ուժ ենք եկել։ Ուղղակի իրանք հավաքվեցին աղջիկներին 4 կողմ, գդորը ընդրեցին միասնական։ Եվ սկսան ամեն ինչ մի բան ասել։ Ես վերևս հենց եմ ուզում նենցում միջև եկանք այս բանին։ Ու հիմա դու պետք է ստեղծես այդ զգեստը։ Իսկապես, հիմա գդորը ստեղ ընդրված է, վերևն էլ ընդրված է, հիմա սկսում եմ հավաքել, ծևեցի հավաքեմ։ Եմ ինչ-որ միջոցառման վերջը արդեն հելունը պատրաստ կլինի։ Իսկ ով է կրել։ Գոհարը հավեսինա։ Համացան եմ ինձ։ Ավելի լավ կարող ենք թողնենք Գևորգին, որպեսզի նա աշխատի եւ ավելի ուշ մենք տեսնենք զգեստը պատրաստի տարբերակով։ Ես ուզում եմ այստեղ զրուցել եւս մեկ դիզայներ, ում մենք տեսանք ու իհարկե ուզում ենք կարծիք հասնենք։ Իհարկե Դալիանան է, բարի երեկո։ Լավ ժամանակ եք անցկացրել։ Ինչ կարող եք ասել Գևորգի մասին եւ նրա աշխատանքներ։ Ես Գևորգին շատ հավանում եմ որպես մարդ, այսինքն երկուսը լինելով շատ զբաղված, հիմնականում Facebook-ով ենք շփվում, այսինքն հետաքրքրությամբ, եւ կիսվում ենք ինչա կատարվում նորաձևության աշխարհում Երևանում, այսինքն ոչ ամբողջ աշխարհում, եւ փորձում ենք ինչ-որ շփման եզրը գտնենք, փորձենք ինչ-որ մի բան անենք։ Միասին հետաքրքրի։ Ես ուզում եմ ասել, որ վաղուց նորություն չկա ձեզանից։ Վաղուց չկա, բայց ես շուտով կլինի, շուտով կլինի Երևում, ուրեմն շատ զբաղված եմ, շուտով ինչ-որ շատ հետաքրքիր լինի։ Լավ, ուրեմն շուտով մենք եւս կայցելենք ձեզ, իսկ հիմա ես ուզում եմ զրուցել Գոհար Հարությունյանի հետ, իմ ամենա սիրված մոդելի հետ, ով եւս այստեղ է։ Yeah,